Մեր հաջորդ տեսանյութը 44-օրյա պատերազմի վավերագիրներից մեկի մասին է։ Լուսանկարիչ Արեգ Բալայանը մարտական գործողությունների ամբողջ ընթացքում Արցախում էր, անմահացնելով առաջնագիծն ու թիկունքը զինվորին ու Արցախի խաղաղ բնակիչներին։ Լուսանկարիչն օբյեկտիվը ձեռքին էր նաև ապրիլյան քարորյա մարտերի հուլիսյան կռիվների ժամանակ։ Զինուժի թղթակից Ներսես Իվանյանն է զրուցել Արեգ Բալայանի հետ, ներկայացնելով պատերազմը նրա օբյեկտիվից այն կողմ։ Ֆոտոն ինքը խոսքի ձև է։ Ֆոտոն ինչքան էլ փաստ է ու ինչքան էլ խաբելու քիչ տեղ է թողնում, մեկը ֆոտոյով լինում է խաբել։ Որտեվ իրականում այս մի ֆոտոն չի, այսինքն այդ նույն օրվա մեջ կարող է մի քանի 100 ֆոտո լինի, բայց դու ընտրում ես թե ինչը ցույց տաս։ Ու շատ ժամանակ հենց ընտրության դեպքում այն սուբյեկտիվությունը արտահայտվում, որտեվ դու ես ընտրում ինչը ցույց տաս։ Նույն 16 թվին անգամ բաներ ա եղել, որ ուղղակի չեմ նկարել։ Չեմ ուզել նկարել։ Չեմ ուզել դրա փոխանցողը լինել, ասենց ասեմ։ 16 թիվը, քանի որ առաջինն էր ինձ համար, բաներ կար, որ չգիտեի ճիշտ է թե սխալ։ Այն ինչը չգիտեի ճիշտ է թե սխալ, երևի ավելի շատ չէի նկարում։ Քանի որ մյուս կողմից նաև բանն էր, այդ խնդիրը կար, որ ես չգիտեի այդ նկարների հետ ինչ կլինի։ Նկարները կմնան ինձ մոտ, թե ես նկարների հետ միասին կհայտնվեմ սխալ տեղ։ Чичо конфет, а? Чичо է ուտում։ Իսկական ճիճու է, թե կոնֆետ։ Կոնֆետ։ Հա? Պիտի ավելի գրագետ դառնանք։ Շատ ավելի գրագետ պետք է դառնանք բոլոր բնագավառներում։ Այդ գրագետ մարդկանց տոկոսային հարաբերությունը պիտի մեծանա, որ բան փոխվի։ Որտեվ ֆոտոների մեջ մենք տեսնում ենք լուսավոր մարդկանց, ովքեր չգիտեն ինչ անեն։ Այդ պիտի իմանանք ինչ անենք, որ այդ լույսը չհանգի։